Ժամանակակից աշխարհը տղամարդու առաջ շատ պահանջներ է դնում։ Տղամարդը պետք է լինի հաջողակ, ֆինանսապես ապահով, պատասխանատու, ինչպես նաև կարգավորի ցանկացած իրավիճակ եւ խնդիր։ Միևնույն ժամանակ, տղամարդը որպես ուժեղ սեռի ներկայացուցիչ չպետք է ցույց տա իր հույզերը, էմոցիաները եւ լինի հուզական կայուն։ Բարև ձեզ, ես բժիշկ սեքսոլոգ Լուսինե Ստեփանյանն եմ, եթերում կոնտակտ հաղորդաշարն է, որի ընթացքում մենք անդրադառնում ենք թեմաների, որոնք մարդիկ կամ ամաչում են բարձրաձայնել, կամ չգիտեն ում դիմել։ Այսօրվա իմ հյուրն է հոգեթերապևտ, ընտանեկան հոգեբան Անուշ Ալեքսանյանը։ Բարև ձեզ։ Այսօր մենք խոսելու ենք մի շատ հետաքրքիր թեմայի մասին, խոսքը տղամարդկանց վախերի մասին է։ Շատ հաճախ խոսում են կանանց հոգեբանական առանձնահատկությունների մասին, կանանց վախերի մասին, մինչ այդ տղամարդկանց ոլորտը կարծես թե մնում է ստվերում եւ չի բարձրաձայնվում։ Եվ նույնիսկ հոգեբանական առանձնահատկությունները որպես այդպեսին չի քննարկվում։ Ես կուզեի այսօր մենք անդրադառնանք հենց տղամարդկանց վախերին։ Եվ առաջին հարցս հետեւյալն է, որոնք են տղամարդկանց առավել հաճախ հանդիպող վախերը։ Իրականում շատ կարևոր հարց եք տալիս եւ լավ է որ բարձրացնենք այս հարցերը եւ խոսենք սրանց մասին, թե կանանց, թե տղամարդկանց վախերի մասին, բայց երևի տղամարդկանց վախերի մասին խոսելը մի քիչ ավելի վտանգավոր եւ անշնորհակալ գործ է, որովհետեւ տղամարդիկ շատ չեն սիրում, որ մենք անդրադառնանք իրենց հոգու այդ նուրբ լարերին եւ ավելի հաճախ տղամարդիկ ուզում են ամուր երևալ, ուզում են պինդ երևալ, անսասան եւ ցույց չտալ իրենց խոցելի կողմերը։ Երևի կանայք եւս շահում են դրանից, երբ չեն տեսնում տղամարդկանց խոցելի կողմերը, բայց տղամարդիկ ավելի գուցե պաշտպանված եւ ավելի առողջ կլինեն, եթե իրենց խոցելի կողմերը ճանաչեն, իրենց վախերը իրենց համար հասկանալի լինեն։ Իսկ ինչն է ստիպում, որ տղամարդկանց մոտ ձևավորվի նման հոգեբանություն, հա, հասարակության ստերեոտիպերը արդյոք ազդում են դրա ձևավորման վրա։ Թե վախերի ձևավորման վրա են ազդում հասարակական պահանջները, սոցիալական նորմերը, ստանդարտները, թե իրենց ցանկությունների, կարիքների, նպատակների վրա։ Այս բոլորը սոցիալական ստանդարտների եւ սոցիալական պահանջների, մշակութային ինչ-որ առանձնահատկությունների հիման վրա է ձևավորվում։ Այսինքն տղամարդիկ իրականում ցանկանում են թաքցնել իրենց վախերը, բայց դրանց ճանաչելու հետևանքով իրենք իրականում շատ ավելի առողջ կլինեն, շատ ավելի պաշտպանված կզգան իրենց եւ առաջին ամենատարածված վախը, որի մասին որ կարելի է խոսել, այդ տղամարդկանց համար պարտվելու եւ այլ տղամարդկանց աչքում իրենց տղամարդկությունը կորցնելու վախն է, լայն իմաստով, այսինքն իրականում ամենաբազային վախը տղամարդու այդ տղամարդ չլինելու վախն է, որ բոլոր իմաստներով։ Այո, նայած թե ինչ իմաստով է տղամարդը պատկերացնում այդ բառը եւ հասկանում ընկալում այդ բառը, ինքը ինչն է համարում տղամարդկություն։ Այստեղ արդեն տարբերությունները բավականին հստակ են, մշակույթից մշակույթ, սոցիումից սոցիում շատ տարբեր են։ Եվ դրանից բխող արդեն տարբեր վախեր կարող են լինել, մինչև արդեն բազային մեր վախերը, որոնք վերաբերվում են մեր ինքնապահպանման բնազդին, որոնք որ իրականում սեռային չեն, այլ մարդկային եւ կենդանական վախեր են։ Ես իմ ինստագրամյան էջում հարցում էի անցկացրել, ինչ վախեր ունեն տղամարդիկ եւ հարցումը անանուն էր, ինձ հետաքրքիր էր, որ տղամարդիկ ինչ են պատասխանելու։ Գերակշիռ մասը պատասխանում էր կողակից ընտրելու վախ պատասխանատվությունից եւ վախ ընտանիքը լիարժեք պահելու սոցիալական առումով եւ ֆինանսապես եւ անհաջողությունից։ Ինչպես նաեւ կային վախեր կապված սեռական ոլորտի հետ, դրանք անդրադառնանք ավելի հետո։ Երևի թե այդ բոլոր վախերի հիմքում ընկնում են ինչի մասին ես ասեցի, ենթադրենք եթե տղամարդը վախենում է կողակից ընտրելուց, այստեղ անպայման կա պատկերացում, որ կողակիցը ինչ-որ իմաստով նաև ոնց որ հայելային արտացոլումն է տղամարդու, հա, այսինքն տղամարդը ընտրում է մեկին, որը համապատասխանում է իրեն, որը նաև իր մասին ինչ-որ բան է ասում, հա, թե ինչպիսի տղամարդ է ինքը, ինչպիսի արժանինքներ ունի, հա, եթե ինքը ընտրել է շատ արժանի, լավ կնոջ, ապա դա իրեն ինչ-որ առումով հեղինակություն է ավելացնում, իր պատիվն է բարձրացնում եւ այլն։ Եվ եթե ինքը անհաջող ընտրություն է կատարում,
Սա ուղղակիորեն ազդում է իր հեղինակության, վարկանիշի եւ ամեն ինչի վրա։ Ես այստեղ մի հարց եմ ուզում տալ, ինչ ասել է հաջող եւ անհաջող։ Յուրաքանչյուրը իր համար է դա պատկերացնում, այսինքն այստեղ ես խոսքս ուղղում եմ եւ ձեր բերած օրինակին, էլի, այսինքն այն տղամարդկանց, ովքեր դրա հետ կապված վախեր ունեն։ Այսինքն եթե վախենում են այդ ընտրությունից, նշանակում է իրենք վախենում են ինչ-որ սխալ գործել, սխալ ընտրություն անել, այսինքն չանել այնպիսի ընտրություն, որը իրենց պատկերացումներին համապատասխան հաջող կհամարվի, այսինքն գուցե իրենց շրջապատի կարծիքին կամ ճաշակին կհամապատասխանի կամ մեկ այլ չափանիշի։ Իսկ որպես ընտանեկան հոգեբան, երբ որ աշխատում եք ընտանիքների հետ, ինչ վախերի հետ եք դուք առնչվում, որտեղ դուք արդեն ավելի նեղընտանեկան խնդիրներն եք ծանոթանում։ Երբ որ աշխատում ենք զույգի հետ կամ ընտանիքի հետ, իհարկե շատ հաճախ հանդիպում ես նրան, որ տղամարդիկ վախենում են պարտված լինելուց, այսինքն իրենց դիրքը զիջելուց, անկարող լինելուց։ Գուցե երբեմն, բայց այս պահին դա նկատի չունեի, ավելի շատ, որ իրենց խոսքը չի անցնի, այլ որևէ մեկին է իրենցից բացի կամ կինը ավելի իշխող դերում կհայտնվի ընտանիքում, ավելի հաճախ այսպիսի վախեր են ունենում տղամարդիկ, բայց իհարկե բոլորին չի վերաբերվում, որովհետև կան ընտանիքներ, որտեղ զույգը համագործակցության սկզբունքով է ապրում, այսինքն այնտեղ չկան հաղթողներ ու պարտվողներ, այլ կան համագործակցող մարդիկ, որոնք ընդհանուր ինչ-որ շահեր ունեն եւ երկուսով միասին փորձում են գնալ դեպի իրենց նպատակները, այն բոլոր հնարավորությունները ձեռնարկելով, որոնք իրենք ունեն, բայց շատ ընտանիքներում եւ ավելի հաճախ ընտանիքներում մարդիկ մրցակցության սկզբունքով են ապրում, այսինքն ով ավելի մեծ ազդեցություն կունենա, ում խոսքը ավելի շատ կանցնի, ում ցանկություններն ու պահանջմունքները ավելի շատ հաշվի կառնվեն, քիչ չեն դեպքերը, երբ որ ճնշումներ են ընտանիքում լինում, եւ այսպիսի հարաբերություններում արդեն տղամարդիկ ավելի շատ վախենում են պարտվողի դերում հայտնվելուց, ինչու իհարկե վատ է շատ։ Միանշանակ։ Ներկայում մենք ունենք մի իրավիճակ, երբ որ կնոջ դերը հասարակությունում գնալով ավելի բարձրանում, այսինքն կանայք կարողանում են ավելի մեծ գումարներ աշխատել, կարիերայում ավելի առաջ են գնում եւ այստեղ տղամարդու դերը հետ է գնում։ Եվ ունենք մի իրավիճակ, որը անդրադառնում է նույնիսկ արդեն սեռական կյանքի որակի վրա։ Եվ լինում են դեպքեր, երբ որ զույգերը գալիս են ու ակնհայտ տեսնում ես, որ այնտեղ ավելի իշխող դեր ունի կինը, եւ բնականաբար, երբ որ կինը արդեն իր վրա է ստանձնում տղամարդու, այսպես ասենք, պարտականություններ, նաեւ տուժում է սեռական կյանքի որակը։ Մենք ինչ կարող ենք անել այս իրավիճակում, հա, այսինքն կանայք մեծ տեմպերով առաջ են գնում եւ տղամարդիկ այդ դերը զիջում են։ Ինչի առաջ ենք մենք կանգնելու տարիների ընթացքում, եթե շարունակվի այս իրավիճակը։ Ինձ համար մի փոքր վիճելի ոնց որ բան են, ընդդումներ են կամ գուցե տարընկալումներ կան, հա, այդ հարցի վերաբերյալ։ Ես կարծում եմ, որ նախ կանանց դերի բարձրացումը կամ կնոջ դերի բարձրացումը ինքը տարբեր ընկալումներ կարող ունենալ։ Մի դեպքում կարող ենք ասել, որ կնոջ դերը կարևորվել է կամ կինը ավելի ազատություն է նվաճել, ավելի լայն հնարավորություններ ունի ինքնադրսևորման, հա, այսօր կարիերայում, այլ ոլորտներում, նաև ընտանիքում, արվեստում եւ այլն, եւ սա իհարկե միայն դրական ազդեցություն է ունենում կնոջ եւ տղամարդու հարաբերությունների վրա, որովհետեւ այդ պարագայում ավելի ազատ կինը ավելի բաց է, ավելի անկեղծ է, ավելի համագործակցող է տղամարդու հետ եւ տղամարդը սրա արդյունքում ավելի երջանիկ է իրեն զգում այդպիսի կնոջ հետ։ Ես ուզում եմ մի մեջբերում անեմ, եթե այդ ազատությունը ճիշտ կողմից ենք մոտենում եւ ճիշտ ենք օգտագործում։ Ես խոսում եմ մարդու բնական ազատությունների մասին, այսինքն ազատ կենսագործունեություն ծավալելու մասին, հա, իրեն դրսևորելու արվեստում, աշխատանքում, որպես կին իր կյանքում, իր տղամարդու կողքին, այս բaragայում տղամարդը միայն շահում է կնոջ ազատությունից, որովհետեւ կինը ուժեղանում է եւ իր հետ կիսում է հոգսերը, հա, մեր հաղորդումը դուք սկսեցիք
տղամարդու դերի մասին խոսելով եւ տղամարդու բեռի մասին խոսելով, որ հաճախ շատ ծանրաբեռնված է տղամարդը տարբեր հասարակական պահանջների տակ եւ կնոջ անկախանալու, ազատ դառնալու, ավելի ուժեղանալու արդյունքում իրականում տղամարդը այս առումով շահում է, որովհետեւ կինը իր հետ սկսում է կիսել իր բեռը, այո, եւ ավելի համագործակցող են դառնում իրար հետ եւ նրանց երկխոսությունը բարելավվում է։ Իսկ երբ մենք խոսում ենք հարաբերությունների մասին, խոսում ենք սեռական կյանքի մասին, սա երկխոսության դաշտ է, որտեղ երկուսը պիտի իրար հավասար մարդիկ լինեն, որպեսզի կարողանան երկխոսել եւ երկուսն էլ բավարարված լինեն այդ հարաբերություններից։ Բայց մեկ այլ պարագայում, երբ որ մենք խոսում ենք կնոջ չափազանց ծանրաբեռնվածության մասին, այսինքն երբ այդ բեռը ավելի շատ ընկնում է կնոջ վրա, իհարկե ես այստեղ լիովին կհամաձայնվեմ, որ սեռական կյանքը այս ամենի արդյունքում տուժում է, որովհետև երբ որ կինը ես այստեղ կասեի, որ մի քիչ sense մասկուլին վարքի է ստիպված լինում դրսևորել, այսինքն անել ավելի ծանր բաներ, ավելի բարդ խնդիրներ լուծել, քան գուցե ինքը կարող է կամ գուցե կարող է, բայց իր կանացի կողմերը սկսում են տուժել, որովհետև երբ որ կինը մեծ պայքարի մեջ է մտնում, մեծ խնդիրներ է լուծում, իր կանացիությունը իհարկե հաճախ տուժում է, եւ այդտեղ նաեւ տուժում են կնոջ եւ տղամարդու հարաբերությունները, այնտեղ տարբեր տիպի դեգրադացիաներ կարող են լինել, հա, ընտանեկան հարաբերությունների մեջ։ Որպես սեքսոլոգ ասեմ, որ բավական հաճախ են հիմա դիմում զույգեր, ովքեր այդ նույն կենցաղային խնդիրներում չեն կարողանում ճիշտ բաշխում անել, հա, տղամարդու եւ կնոջ դերի, եւ բնականաբար անդրադառնում է այս ամենը սեռական կյանքի որակի վրա։ Եվ այսինքն դուք խոսում եք անհավասարության եւ անարդարության մասին ընտանեկան հարաբերություններում, եթե ճիշտ եմ հասկանում, որ մեկը հասկանում, որ դա անարդարություն է, եթե անկեղծ ասեմ, ընդհանրապես կյանքի հոսքի տակ ապրում են եւ մտածում են հենց այդպես էլ պիտի լինի։ Ով ինչ կարողանում է, անում է։ Բայց արդյունքում մեկը կարող է շատ ծանրաբեռնվել, մյուսը քիչ։ Վերջին ժամանակներում ես նկատել եմ մի խնդիր, որը բավական հաճախ է իմ աչքում ընկնում, խոսքը վերաբերվում է սոցիալական հարթակներում եւ վիրտուալ կյանքին, հա, երբ որ տղամարդիկ ավելի հաճախ սկսել են լիարժեք ռեալիզացվել, այսպես ասենք, հա, վիրտուալ տիրույթում, եւ երբ որ արդեն քայլը հասնում է նրան, որ պետքա կենթանի շփում լինի, սկսում է խուսափել։ Ինչի արդյունքում է այս ամեն ինչը լինում։ Գիտեք, ես կասեի, որ սա ոչ միայն տղամարդկանց է վերաբերվում, այլ նաև կանանց, այսինքն սոցիալական հարթակների տրամադրած այդ լայն հնարավորությունների հետևանքով մարդիկ իսկապես իրենց ակտիվությունը շատ տեղափոխել են սոցիալական ցանցեր։ Եվ այդ ցանցերում իրենք իրականում շատ ազատ են իրենց զգում, որովհետև այդ տարածքը շատ ապահով է։ Ամեն ինչ կարող ես գրել, ամեն ինչ կարող ես ասել, ամեն ինչ կարող ես անել, այո, եւ մնալ անպատասխան, եւ իհարկե այդ տարածքը իրական տարածքից շատ տարբերվում է, որտեղ այնտեղ վտանգներ կան, այնտեղ կարող ես մերժվել, այնտեղ կարող ես ստանալ քո արժանի պատասխանը եւ բնական է, որ մի քիչ ավելի շատ վախերը եւ անհանգստությունները այդտեղ մեծանում են։ Օրինակ լինում են դեպքեր, երբ որ տղամարդիկ գալիս են վախերով, խոսքը հարաբերության հետ կապված վախերի մասին է, եւ երբ որ զրուցում ենք, այնտեղ բանից պարզվում է, որ առկա է արտահայտված սոցիոֆոբիա։ Այսինքն մարդը նույնիսկ չի կարողանում նորմալ ռեալիզացվի առհասարակ, հա, մարդկային միջանձնային հարաբերություններում, ուր մնաց խոսքը գնա սեռական հարաբերությունների մասին։ Այս ամեն ինչի առաջացման մեջ ինչը դեր ունի։ Շատ լավ հարց եք տալիս, որովհետեւ ես կարծում եմ, որ այսօր սոցիալական հարթակները նաև շատ հնարավորություն են տալիս կեղծ իդեալական պատկեր ստեղծելու։ Այսինքն մարդիկ իրենց կյանքի մասին եւ իրենց հաջողությունների մասին շատ կեղծ կարողանում են տեղեկություններ տրամադրել, այո, ընդհանրապես մի կողմը, որը մի փոքր ավելի կաշկանդված եւ ավելի այդպես ցածր ինքնագնահատական ունեցող մարդկանց շատ տպավորում է, այսինքն մարդիկ հավատում են այդ ամենին եւ իրենց ոնց ստեղծում է տպավորություն, որ բոլորը կարծես հաջողակ են, բոլորի մոտ ամեն ինչ կատարյալ ստացվում է, միայն իրեն եւ ընտանեկան երջանկությունը եւ սեքսուալ կյանքը եւ ամեն ինչը կատարյալ ստացվում է, միայն իրենց մոտ են խնդիրներ։
Եվ իհարկե սա վախերը կարող է շատ մեծացնել եւ ուժեղացնել։ Ես օրինակ իմ պրակտիկայում շատ եմ տեսնում թե երիտասարդ կանանց, թե երիտասարդ տղամարդկանց, որոնք իսկապես իրենց մասին շատ թյուր պատկերացումներ ունեն, իրենք համարում են, որ իրենք ոչ մի արժանիք չունեն, ոչ մի այդպես դրական առանձնահատկություններ չունեն, բայց իրենք շատ սովորական մարդիկ են, իրենց շատ մեծ առավելություններով եւ ինչ-որ թերություններով, բայց այդ սոցիալական ցանցերի իդեալական պատկերի ազդեցության տակ իրենք շատ խիստ են իրենց քննադատում։ Իսկ չեք կարծում, որ այդ ամենի առաջացման մեջ նաև ընտանիքը եւ ծնողներից եկած սերը ու ինչու՞ չէ նաև այդ գովասանքը, հա, այսպես ասենք, բավականին թերի է նման անձանց կյանքում եղել։ Գիտեք, դուք խոսում եք արմատների մասին, այսինքն խորքային պատճառների մասին, միանշանակ ճիշտ եք, ամեն բան սկսվում է մեր ընտանիքից, որտեղ մենք էլ ենք սկսվում այնտեղից են գալիս, բայց քանի որ հիմա խոսեցինք ժամանակակից աշխարհի բերած ոնց որ մարտահրավերների մասին, դրա համար դրան անդրադարձա, իհարկե ընտանիքը շատ մեծ դեր ունի, թե ինչպիսի ես պատկեր է ստեղծվում մարդու մոտ, այսինքն մարդը ինչ պատկերացում է կազմում ինքն իր մասին, հատկապես երբ խոսքը սեռային առանձնահատկություններին է վերաբերում, ապա այստեղ շատ մեծ դեր ունի հակառակ սեռի ծնողը, ինչպես է վերաբերվում իր երեխային, մայրը ինչպես է իր տղային վերաբերվում, հայրը ինչպես է իր աղջկան վերաբերվում։ Մենք մասնագետներս ասում ենք, որ մեր առաջին հարաբերությունները մենք ունենում ենք մեր հակառակ սեռի ծնողի հետ։ Սա մեր առաջին հարաբերության փորձն է, հա, երբ որ օրինակ աղջիկը ունենում է ազատ, շատ ջերմ հարաբերություններ իր հոր հետ, այսինքն որտեղ կա էմոցիոնալ կապ, կա ֆիզիկական մտերմություն, հա, հայրը կարող է գրկել, սիրել, գուրգուրել իր աղջկան, սովորաբար այդպիսի աղջիկները ավելի ազատ, ավելի հեշտ, ավելի հանգիստ են հարաբերություններ սկսում հակառակ սեռի հետ եւ հակառակը, հա, երբ որ կինը իր տղա երեխային իսկապես անկեղծորեն սիրում է, չի մանիպուլացնում, չի գցում կախվածության մեջ, ժամանակին ազատություն է տալիս, պորտալները կտրում ենք, այսպես ասած։ Բայց ինչու հենց այստեղ սրա մասին նշեցի, որովհետև սովորաբար երեխաները մորից են կախվածության մեջ լինում, որովհետև ի սկզբանե կապը առաջին մոր հետ է լինում եւ այստեղ շատ կարեւոր է, որ տղամարդիկ ժամանակին, այսինքն տղաները ժամանակին կարողանան անկախանալ էմոցիոնալ առումով իրենց մորից եւ առողջ հարաբերություններ եւ առողջ կապ ստեղծեն իրենց հոր հետ, այսինքն տղամարդկային հանրույթի հետ։ Սա շատ կարևոր է տղամարդու առողջության համար։ Միանշանակ, ես ուզում եմ հատուկ մենք շեշտենք ընտանիքի գաղափարը մեր հասարակությունում, որը ցավոք սրտի գնալով ենթարկում է որոշ ալիքների բացասական ազդեցությանը, ժամանակի հետ։ Այո, բայց եկեք շեշտենք, որ անհատի զարգացման ու հոգեբանության զարգացման, հա, գործում շատ մեծ դեր ունի ընտանիքում երկու սեռերի ներկայացուցիչների առողջ հարաբերությունները եւ լիարժեք ներկայությունը, ոչ թե ուղղակի թվացial ասենք, որ կան, բայց չկան։ Այստեղ ես կուզեի մի փոքր մենք կարծրատիպերը կոտրող բան ասեինք, որ ոչ միշտ է պարտադիր հենց հոր եւ մոր ներկայությունը, որովհետեւ օրինակ կան ընտանիքներ, որտեղ չկա մայրը, բայց կա տատիկ, կա մորաքույր, կա այո, պապիկ, քեռի, այսինքն գիտեք ընտանիքները չեն կարող բոլորը լինել այդպես կատարյալ, ստանդարտ, մեր պատկերացումներին համապատասխան, նամանավանդ հիմա մենք պիտի սովոր լինենք, հա, այդպիսի բաներին ընտանիքներից հայրը կարող է բացակայել ինչ-որ պատճառներով եւ այստեղ ուղղակի կարեւոր է, որ երեխան իսկապես ընտանիքում տեսնի այդ երկու սեռերի առողջ հարաբերություններն իրար հետ, երկու սեռերի տարբերությունները եւ դրական աչքով նայի այդ տարբերություններին, հա, ոչ մենք այդ տարբերությունները այդպես նույնացնենք եւ լղոզենք եւ ոչ էլ նեգատիվ առումով շեշտենք, այսինքն դնելով մեկին վերևում, մյուսին ներքևում։ Սրա մասին է խոսքը, որ տարբերությունները պիտի հարգվեն, տարբերությունները պիտի շեշտվեն, բայց մարդիկ պիտի լինեն հավասար հարաբերությունների մեջ իրար հետ ընտանիքում եւ որպես զույգ։ Ես ուզում եմ հատուկ շեշտենք դա, որովհետեւ հոգեսեքսուալ զարգացման ընթացքում շատ կարևոր է անձի սեռադերային վարքագծի զարգացման գործը։ Այո։ Իսկ ո՞րն է կնոջ եւ տղամարդու միջանձնային հարաբերությունների շփման այդ նուրբ սահմանը, հա, որ պետք է զույգը չանցնի, որպեսզի տղամարդու մոտ էլ կոմպլեքսներ եւ վախեր չառաջանան։ Բարդ հարց եք տալիս, որովհետև ինձ թվում է, որ սահմանը տարբեր զույգերի մոտ տարբեր է եւ տարբեր մարդկանց համար շատ տարբեր են այդ սահմանները։
Ամենաառաջին հերթին ես կարծում եմ, որ մարդիկ պիտի իմանան, որ դիմացինը ինչ-որ սահման ունի, այսինքն կա մի հատ տենց կարմիր գիծ, որ ցանկալի չի անցնել։ Եվ մեկի մոտ այդ կարմիր գիծը, ասենք, չգիտեմ, վիրավորական կոպիտ տոնով իրար հետ խոսելն է, մյուսի համար խնդրանքը չկատարելը, մյուսի համար ինչ-որ մի բանը մերժելը։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր է, որ զույգը իրար հետ ունենա երկխոսություն այս հարցերի վերաբերյալ։ Այսինքն իրենք կարողանան, իրենք ճանաչեն, թե ինչն է դիմացի մարդու համար այդ սահմանը, որը որ իրեն կարող է հունից հանել, կարող է հուզել, կարող է վիրավորել, կարող է հիշեցնել ինչ-որ տրավմաներ, օրինակ, չէ՞, մենք բոլորս շատ առանձնահատուկ ենք եւ իսկապես մեկի համար դա մի բանը կարող է լինել վիրավորական, մյուսի համար մի ուրիշ բան։ Պարզապես պիտի չստացվի այնպես, որ մեկը անընդհատ զգույշ եւ այսպես լարված է իրեն պահում հարաբերություններում, որ սահմանը չանցնի մյուսի հետ եւ չվիրավորի կամ չնեղացնի ինչ-որ ձևով, իսկ այն մյուսը իրեն կատարյալ ազատ է զգում եւ ամեն ինչ իրեն թույլ է տալիս։ Սա է շատ կարեւոր։ Եթե երկուսն էլ ինչ որտեղ իրենց զսպում են, ինչ որտեղ մի հարցում ոտքը ոնց որ սենց արագությունից հետ են քաշում, կարծում եմ, որ զույգը շատ լավ, հաջող, արդյունավետ հարաբերություններ կունենա։ Եթե մեկը միշտ սահմանը պահում է, իսկ մյուսը անընդհատ այդ սահմանը խախտում է, կապ չունի ինչպիսին է սահմանը, կապ չունի որտեղ է գծված այդ սահմանը, այստեղ չեն ստացվի հարաբերությունները։ Ես ուզում եմ խոսենք մի երևույթի մասին, խոսքը այսպես ասենք, հա, երբ որ բավականին լուրջ վեճերից հետո սեռական հարաբերություն են ունենում եւ այդ ամեն ինչը վերականգնում է եւ շատ հաճախ զույգերի համար խաբուսի կա ու սկսում են այդ ադրենալինի ֆոնի վրա բավականին հաճախ վիճել եւ դրանից հետո այսպես ասենք հաշտեցնող ինչ-որ հարաբերություն ունենալ։ Արդյոք առողջ է դա եւ արդյոք դա միջանձնային հարաբերությունները վերականգնում է։ Միայն որ զույգը իրար նկատմամբ հետաքրքրությունը չի կորցրել, գիրքը չի մարել, ցանկություն կա իրար հետ շփվելու եւ ֆիզիկական կոնտակտի, սա արդեն շատ լավ է։ Բայց եթե զույգը ունենում է սեռական հարաբերություններ միայն վեճերից եւ նման իրադարձություններից հետո, չգիտեմ որքանով սա կարող է տվյալ զույգին բավարարող լինել, այսինքն գիտեք մի քիչ պետք է ուսումնասիրել եւ հասկանալ, որովհետեւ եթե ինչ-որ մի բան զույգի համար բավարարող է, այսինքն իրենց լավ է, իրենք գոհանում են այս ամենով եւ իրենք իրենց լավ են զգում եւ փոխելու ոչինչ չունեն, ապա շատ լավ է։ Մենք հոգեբանները սովոր ենք միշտ մեր այցելուներին հարցնել արդյոք իրենց համար սա խնդիր է թե ոչ։ Եվ եթե մարդու համար դա խնդիր է, մենք փորձում ենք օգնել լուծել այդ խնդիրը։ Եթե խնդիր չէ, ապա մենք այդտեղ երբեք խառնվելու բան չունենք։ Բայց լինում են դեպքեր, երբ որ նույն պացիենտները չեն գիտակցում խնդրի լրջությունը։ Օրինակ, ես որպես սեքսոլոգ միշտ ասում եմ, որ նման լարված միջանձնային հարաբերությունները կոմպենսացնել սեռական կյանքով, դա ձևավորում է մի հատ սովորութային վարքագիծ եւ այսպես ասենք, հա, փախուստ իրականությունից շատ դեպքերում, որը չի խոսում առողջ միջանձնային հարաբերությունների մասին եւ ես զույգերին միշտ ասում եմ նմանատիպ դեպքերում ավելի լավ է հեռու լինեք իրարից, մի հատ հասկանաք արդյոք հուզական կապ կա թե չէ, ոչ թե փորձեք սեռական հարաբերության միջոցով կոմպենսացնել այդ լարվածությունը։ Իհարկե բժշկական տեսանկյունից ես դա չեմ համարում որպես առողջ միջանձնային հարաբերություն եւ առողջ սեռական շփում։ Գիտեք, այստեղ այսպեսի մի բան էլ կարող է լինել, երբեմն մարդիկ ունեն սեքսուալ կյանքի վերաբերյալ որոշակի հետաքրքրություններ եւ հակումներ, որոնք իրենք լիարժեք չեն գիտակցում կամ դժվարանում են խոստովանել դրանց մասին, այսինքն ինչ որ սադիստական կամ մազոխիստական ինչ-որ հակումներ, բայց դրանց մասին իրենք չեն խոստովանում կամ չեն գիտակցում լիարժեք եւ այդպիսի օրինակ կոնֆլիկտային իրավիճակները ոնց որ իրենց համար մի տեսակ սադրում են եւ իրենք կարողանում են ունենալ իրենց ուզած այդ լիարժեք սեքսուալ հարաբերությունը։
Այսինքն այստեղ այսպես շատ տարատեսակ բաներ կարող են լինել, բայց հետաքրքիր է այս մեր երկխոսությունը, որտեղ մենք ոնց որ տարբեր իրավիճակներում ենք տեսնում զույգերին, այսինքն ձեզ մոտ հավանաբար գալիս են, երբ որ իրենք ինչ-որ խնդիր են տեսնում այդ դաշտում, մեզ մոտ էլ են իհարկե գալիս, երբ որ սեռական կյանքում ունեն խնդիրներ կամ երբ որ դուք եք ուղղորդում մեզ մոտ եւ գտնում եք, որ այնտեղ հոգեբանական խնդիրներ կան, բայց մենք հաճախ հանդիպում ենք դեպքերի, երբ որ մարդիկ իրենց օրինակ այդ բնույթի հարաբերություններից գոհ են եւ այդ հարաբերությունը չեն բերում թերապիայի դաշտ եւ չեն ուզում այդտեղ ինչ-որ խնդիրներ լուծել, այսինքն իրենց գոհացնում է իրենց այդ բնույթի սեռական հարաբերությունը եւ այս առումով ես կարող եմ ասել, որ մենք մեր երկրում ես կարծում եմ, որ բավականին սեքսուալ կյանքի մասին գրագիտության պակաս ունենք եւ այդ առումով եթե տարբեր հետազոտություններ անեն, ես կարծում եմ, որ բավարարվածության մակարդակը ընդհանուր առմամբ մարդկանց բավարարվածության մակարդակը իրենց սեքսուալ կյանքով լայն իմաստով կարծում եմ բավականին ցածր կլինի, որովհետև մարդիկ բաց չեն այս թեմաների մասին խոսելուց, խոսքը չի գնում հանրային վայրերում խոսելու մասին, խոսքը գնում է զույգի ներսում այս հարցերի մասին խոսելու եւ երբ որ չկա երկխոսություն, չկա իրար ճանաչելու process, չկա իրար հետ իրենց հարաբերությունները ավելի բարելավելու եւ զարգացնելու process։ Դրա համար, եթե այսպիսի իրավիճակ է, որ մարդիկ հազիվ գտել են, ենթադրենք ինչ-որ մի ձև, ինչ-որ մի տարբերակ, որը իրենց բավարարում է, իրենք կարող են այդպես կանգ առնել այդ ոճի հարաբերությունների վրա, որովհետև չունեն այլ տարբերակներ, որովհետև իրենց հարաբերությունները զարգացում չեն ապրում։ Դուք հենց այդպիսի դեպքերի մասին է խոսքը, որ ամեն դեպքում ես կարծում եմ, որ առողջ չէ։ Եվ նման դեպքերում ես կարծում եմ, որ անհատները պետք է եւ անցնեն հոգեբանի խորհրդատվություն, ինչու՞ չէ նաեւ այդ բուժական կուրսերը եւ իհարկե նաեւ սեքսոլոգի համատեղ, որպեսզի ավելի առողջ հարաբերություններ կառուցեն։ Միանշանակ ես համաձայն եմ ձեզ հետ, բայց եթե մենք համեմատենք բերված օրինակը այն դեպքերի հետ, երբ կողմերից մեկը առհասարակ որևէ հաճույք չի ստանում իր հարաբերություններից կամ ընդհանրապես հարգված եւ լսված չի իր սեքսուալ կյանքում, եթե համեմատենք այսպիսի օրինակների հետ, ապա այդ օրինակը բավականին ավելի բարվոք իրավիճակի մասին է խոսում, քան իմ բերած այս օրինակները, որտեղ մարդիկ պարզապես չեն բացահայտել իրենց նույնիսկ իրենց սեքսուալ կյանքում։ Եվ ինչ խորհուրդ կտաք մեր հայ կանանց եւ մայրերին, խոսքը հատկապես տղա երեխաների զարգացման եւ դաստիարակության հետ կապված։ Խորհուրդ կտամ տղամարդկանց դաստիարակության մեջ եւս մեծ ուշադրություն դարձնել նրանց հուզական կողմի զարգացմանը եւ հուզական կողմի առանձնահատկություններին։ Դուք խոսեցիք վախերի մասին, ոչ միայն վախերի, այլև նրանց երազանքների, նպատակների, ցանկությունների, ամեն ինչին ուշադրություն դարձնել եւ օգնել, որ տղամարդը լիարժեք ամբողջական զարգացում ունենա եւ չամաչի այդ էմոցիաները ապրելուց։ Այո, եւ չամաչի իր տարբեր լինելուց, իր էմոցիոնալ լինելուց, ուժեղ կամ թույլ լինելուց այս կամ այն հարցում, այս կամ այն պարագայում։ Լինի այնպեսին, ինչպեսին ինքը կա եւ այդպեսին հաստատ ինքը կսիրվի։ Իսկ կանանց դեպքում։ Կանանց դեպքում պարզապես կանայք պիտի սովորեն սիրել տղամարդուն։ Եթե կանայք իրական սիրեն տղամարդկանց, մենք կունենանք ագրեսիայի պակաս։ Ընդհանրապես այդքան բան, ագրեսիան կպակասի, բոլորը իրար կսիրեն, այսինքն չսիրված տղամարդիկ են իրականում ագրեսիվ լինում, իրար կոտորում, սպանում, պատերազմներ անում եւ այլն։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, շարունակելի։